Ողջ հյուրերի դերդորդներ, շարունակում ենք զատկի ուտեստների տեսությունը եւ այսօր ցանկանում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը, թե ինչպես կարելի է ցանել զատկի խոտը, սակայն ոչ թե ցորենից կամ գարուց, այլ ոսպից։ Ոսպից ստացված խոտը շատ գեղեցիկ է ստացվում, կլորավուն, երկարավուն եւ միանշանակ ձեզ դուր է գալու, այնպես որ ցորենը աճեցնելու է զուգահեռ, կարող եք այս տարի նաև աճեցնել այս հիանալի նպարեղենը։ Այսպիսով, մեզ անհրաժեշտ է որևէ հարմար ափսե, որպիսի հետագայում մենք դնենք ձուն ափսեի մեջ, արդեն աճած խոտի կողքին կամ մեջը, արդեն կորոշեք ինքներդ, այսպիսի սարքով ջուր է անհրաժեշտ, մեզ անհրաժեշտ է իհարկե բամբակ եւ հենց նոր լվացված այսպիսի ոսպ, որը ասում են, թե ամբողջ գիշեր պետք է պահել ջրի մեջ եւ այլն, նմանատիպ որևէ բան չկա, դա արվում է միայն այն դեպքում, երբ ժամանակը սուղ է, կարող եք այո ամբողջ գիշեր պահել ջրի մեջ, որ սկսի ծլել ավելի շուտ, սակայն քանի որ այսօր ամսի, եթե չեմ սխալվում, 23-ն է, ապա հենց այսօր այս եղանակով ցանելը շատ ճիշտ է։ Ինչ ենք անում առաջնահերթ։ Բամբակը գեղեցիկ ձևով դասավորում ենք ափսեի մեջ, այնպես որ անցքեր չլինեն բամբակի վրա, այսպես դասավորված լինի ամեն բան, ահա, գեղեցիկ դասավորում ենք, տալիս ենք տեսք, այսպես, մի փոքր էլ եւ բավական է։ Այսպես, լավ է, վերջ, հիմա վերցնում ենք ջուրը եւ մի լավ թրջում ենք բամբակը, այսպես։ Տեսնենք, լավ է, որից հետո վերցնում ենք նպարեղենը եւ պարզապես այսպես խիտ-խիտ միմյանց կողքը այսպես շաղենք տալիս, այնպես որ խիտ-խիտ դասավորված լինի ամբողջը, որպեսզի խոտը լինի գեղեցիկ, այսպես։ Բավական է, մի փոքր այսպես հարթեցնում ենք, տարածում ենք, որտեղ շատ է, դնում ենք նոսեր տեղերի վրա բամբակի, այսպես ընդհանուր տեսքի ենք բերում, մոտավոր, այսպես, հրաշալի է, կլորավուն տեսք ենք տալիս, այսպես, վերջ, այսպիսի տեսք պետք է մոտավոր ստանանք և ինչ ենք անում, շարունակում ենք լավ ջրել, այսպես լավ կջրենք, բամբակը և ոսպը պետք է լավ թաց լինե, այսպես, որից հետո տեղափոխում ենք այս ամենը մի վայր, դա կարող է լինել պատուանի մոտ, որպեսզի այն մշտապես լինի լույսի ներքո, արևի ներքո, երբեմն, երբեմն, եւ թողնում ենք, որ հանգիստ աճի, հենց նկատում ենք, որ ջուրը քիչ է,
Այսինքն, չորացել է բամբակը, առաջին 5-6 օրը միջև ծլելը, ջրում ենք շատ ինտենսիվ, նույնիսկ օրը 2 անգամ այսպիսի պրոցեդուրա ենք կատարում, իսկ ծլելուց հետո արդեն ջրում ենք ավելի քիչ ըստ օրերի համապատասխան, որպեսզի հասցնենք այն աստիճանի, որը գերադասում ենք, որը գեղեցիկ կլինի զատկի սեղանի համար, մոտարապես այս մեծության պետք է լինի, դա արդեն դու կհասկանաք ինքներդ, որքան ծլելուց հետո հաճախ ջրեք, այնքան ավելի շուտ կաճի խոտը բնականաբար և ավելի շուտ կդեղնի, այնպես որ պետք է ուշադիր լինեք, հաշվի առնեք բոլոր նյուանսները, թե ինչպես է պետք ջրել ծլելուց առաջ և ծլելուց հետո. Այսօրվա համար նախատեսել էի այսքանը, պարբերաբար իհարկե կցուցադրեմ արդյունքը իմ տեսանյութերում, մինչ նոր հետաքրքիր հանդիպում։